Արգելի գործընկերներ, վերսկսենք նիստը, տեղի են ունեցել բարձրագույն դատական խորհրդի անդամի թեկնածության հարցի շուրջ քվեարկությունները եւ այժմ ամբյոնի մոտ եմ հրավիրում հաշվիչ հանձնախմբի նախագահ Ագն Հովակիմյանին ներկայացնելու արդյունքները։ Ազգային ժողովի մեծ արգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում քվեարկության արդյունքները։ Այսպիսով, Ազգային ժողովի հաշվիչ հանձնախումբը նախագահության Հովակիմյանի, Քարտուղարությունյան Դավայանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի եւ Կոստանյանի արձանագրում է։ Բարձրագույն դատական խորհրդի անդամի ընտրության համար առաջադրվել է Գագիկ Ջահանգիրյանի թեկնածությունը, նրա ազգանունն ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 89, բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 89 քվեաթերթիկ, որոնցից որևէ մեկը անվավերջից ճանաչվել, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 86:3։ Ըստ այդ որոշումը ընդունվել է, շնորհավորում ենք թեկնածուին։ Մյուս քվեարկությունը, պարոն Հովակիմյան։ Հաջորդ արձանագրությունը։ Ազգային ժողովի հաշվի հանձնախումբը նախագահության Հովակիմյանի, Քարտուղարության Դավայանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի եւ Կոստանյանի արձանագրում է։ Բարձրագույն դատական խորհրդի անդամի ընտրության համար առաջադրվել է Դավիթ Խաչատուրյանի թեկնածությունը, նրա ազգանունն ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 89, բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 89 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվեց մեկը, եւ ձայները բաշխվել են հետեւյալ կերպ՝ կողմ 85:3։ Ըստ այդ որոշում ընդունվել է, շնորհավորում ենք թեկնածուին։ Արգելի գործընկերներ, դատական օրենսգրքի համաձայն բարձրագույն դատական խորհրդի անդամ ազգային ժողովի կողմից ընտրվելուց անմիջապես հետո ազգային ժողովի նիստում հանդիսավոր պայմաններում անհատական կարգով երդվում է, որից հետո բարձրագույն դատական խորհրդի անդամը ստորագրում է երդման տեքստը, երդման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում Գագիկ Ջանգիրյանին։